Այսօր Ռուսսել են մտերիմ դաշնակիցներ Վլադիմիր Պուտինն ու Իլհամ Ալիևը։ Կրեմլի տարածած հաղորդակցության մեջ ասվում է, որ նրանք քննարկել են գործնական միջոցները՝ ուղղված հարավային Կովկասում անվտանգության եւ գյունուսանապահովմանը, Ռուսաստանի, Հայաստանի ու Ադրբեջանի առաջնորդների երկակողմ հայտարարությունների համապատասխան։ Ապա Ռուսաստանի դաշնության եւ ահաբեկչական հանրապետության նախագահ Ալիևը քննարկել են նաեւ երկ կողմ հարցերը տարածաշրջանային տրանսպորտային, լոգիստիկ եւ տնտեսական կապերի զարգացման հետ կապված։ Մոսկվա-Բաքու առանցքում քննարկվող լոգիստիկ տրանսպորտային բոլոր հարցերը կարիք կա, կարծում եմ, դիտարկել բացառապես այս երկու կողմերի միջև ճանապարհ բացելու հավատեքստում։ Նոեմբերի 9-ի փաստաթղթի ստորագրումից հետո Մոսկվան տողորված չեր ցանկությամբ ուղիղ նշել, որ այդ ճանապարհը պետք է գործի այն երկրի ողորմանան ներքով որով ճանապարհն անցնում է ավելին լավրովնի իմ չոր փ <li> <li>այդ ճանապարհը գործելու է այսպես կոչված parzetsvats rezhimով ես առաջարկում եմ այդ հանճարեղ հայտարությունը վերհիշել ու վերադառնալ տաղավար արմենական տարածքի այստեղ ոչ մի կակային դвусмысленություն լինելու մոժ։ Պարզեցված ռեժիմի մասին այս հայտարությունը աղագին քննարկումներ առաջացրեց Հայաստանում ու այդպես էլ պատասխան չստացվեց։ Դեպի այդ արթնայի օրերին կային քննարկումներ, որ պարզեցված ռեժիմ ասելով Կրեմլը նկատի ուներ գրեթե նույն ռեժիմը ինչ լաչինի միջանցքում։ Հայկական կողմը սկսեց գտնուկ հակաս դնել ոլորտ բորցերին, որոնք կարող էին հայկական հողի վրա գտնվող կոմունիկացիաները դնել Հայաստանի ին սուվերենությունից դուրս։ Ավելին, հartsն անկամ միջազգայնացվեց ու այդ նպատակով անկամ հըղում արվեց Պրահայում, Ալմաաթի հայտի հర్చակագրի հա վրա։ Մոսկայում հասկացան, որ ռուսական FSB-ի զորքերի ենթակայության տակ գտնվող ու թուրք-ադրբեջանական եղբայրության համար գործող միջանցկային դրամաբանության պայճ ճանապարհի գույցունը անհավանական է դառնում։ Ինչու եմ այս ոչ ռուսական ցալի դրվագները հիշում, քանի որ հայկական կողմից համառ հակազդեցությունից հետո սկսվեց Լաչինի միջանցքի ճգնաժամ։ Ռուսական կողմը ուզում էր ստանալ հայաստանի ու ադրբեջանի վրա հայելային ազդեցության լծակներ։ Մի կողմից Մոսկվան նպատակադրվել էր հայկական պարանոցը ցեղնել Լաչինի միջանցքով, իսկ մյուս կողմից ցեղնել ադրբեջանի պարանոցը այսպես կոչված Զանգեզուրի միջանցքով։ Բոլոր պարագաներում Մոսկվան կունենար ազդեցության գործիքներ եւ Բաքվի եւ Երևանի վրա իդեպ այս երկու պետությունների հաշվին, եթե այդպես կարելի է ասել, բայց մեծամասամբ հենց Հայաստանի Հանրապետության ոչ թե մեծամասամբ այլ ամբողջությամբ Հայաստանի Հանրապետության հաշվին։ Ամեն պահի այս երկու միջածները փակելու միջոցով Մոսկվան կարող էր եր մեկ Երևանի, մեկ Բաքվին ապարտադրել ամեն տեսակ լուծում, որ շահավետ կլիներ ոչ առճակապես եւ ոչ առճակապես ռուսական պետությանը, սակայն հայկական կողմը ընդվզեց այս տեսակ լուծման ու այս պահին գործի է դրված միայն հայկական պարանոցը սեղմելու ու խեղդելու լծակը Հայաստանին հիմա ասում են՝ ուզում ես, որ լաչինի միջանցքը գործի՝ Տուր-Մեղրիով անցնող ճանապարհը։ Հիմա արդեն հստակ է, որ պատերազմի ավարտին Բաքու-Մոսկվա պայմանավորվածությունը եղել է հենց միջանցքների փոխանակման սկզբունքով։ Մոսկվան ստանում է լաչինի միջանցքը Իր զորքի ազատ մտքն ու յելքն Արցախը ապահովելու համար այդուն նաև հայերը ովքեր ընդեղ մնակում են եւ որոնց հենքի վրա էլ ռուսները գտնվում են Արցախում։ Իսկ Մոսկվան էլ իր հերթին Հայաստանից էլ ստանում Մեղրին, որเปզի ազատ հաղորդակցվի, ավիշուտներություն եմ խնդրում։ Բաքուն էլ ստանում է Մեղրին, որเปզի ազատ հաղորդակցվի Նախիջևանի հա� եւ Թուրքիայի Հայաստանն այս պլանները խախտել ու ստացվում է որ բոլոր արումներով Հայաստանի հաշվին ձևավորված ռուս-ադրբեջանական այս պայմանավորվածությունը տապալվեց։ Սա է ռուսաստանի նեղսերտելու խնդիրը։ Այսօր մենք ականատես ենք դրա հետևանքներին ռուսական նեղսերտվածության։ Եվ ակնկալել որ Մոսկվան որևէ կերպ կաջակցի Հայաստանին, միամտություն է, քանի որ ընդհակառակը Մոսկվան կարիք ունի կատարել խոստումն ու ստանալ Հայաստանից məղլին այն հանձնելով Ադրբեջանին։ Լաչինի միջանցքի դիմած։ Եվ քանի դեռ Մոսկվան ղորցարքի իր փայա բաժինը չի կատարել, Բաքուն գնում է իր փայա բաժին ղորտ գորտիկի կամ ղորցարքի, Լաչինի միջասկի արքելաֆակման։ Եվ սա անհրաժեշտ է նաև գուցե Մոսկվային ճշելու հայկական կողմին, ստանալու են ինչ որ պետք է ստանա։ Եվ այն քաղաքականությունը, որ նայ ժամ մի իրականացնում է Բաքուն ուղղված է ոչ միայն Հայաստանին որոշ դեպքում, ու Արցախին, այլև Ռուսաստանին, որպես բոյկոտ, որ Մոսկվան խոստումը չի կատարում։ Չի ստիպում Հայաստանին տալ ադրբեջանա-թուրքական պետությանը այդ բաղձալի միջածք։ Այդ նույն համատեքստում դիտարկենք նաև ադրբեջանական փորձերը իբրև վերաինտեգրել Արցախի հայերին ադրբեջանական հասարակությանը։ Ադրբեջանն արտեն քայլերը ձեռնարկում՝ իր տարածքում ապրող հայ բնակիչներին վերաինտեգրելու ուղղությամբ այդարել է Ադրբեջանի արտգործնախարարության մամուլի քարտուղար Այխան ហាջիզադեն։ Ադրբեջանը Ադրբեջանի վարչապետ Ալի ասադովնél հերթական սադրիչ հայտարությունն է արել Զանգեզուրի միջազգի վերաբերյալ այսպես կոչված։ Խորտանում ներկայացնելով կառավարության հաշվետվությունը, այս անհատականությունը հայտարել է մեջբերում եմ միջազգային եւ տարածաշրջանային տրանսպորտային լոգիստիկ միջածների, մասնավորապես Զանգեզուրի միջանցքի ծածման մեծ նշանակության մասին։ Մեջբերման ավարտ։ Մի կողմից Ադրբեջանի արտգործնախարչությունը խոսում է հայերի հրեինտեգրացիայի մասին, որը սпарնում է նաեւ ռուսներին Արցախից դուրս մնալու։ Մյուս կողմից այդ երկրի վարչապետն է հիշեցնում այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին։ Գնդակը ռուս-ադրբեջանական խաղում այս պահին ռուսական դաշտում է, բայց այդ գնդակը հայկական շահերն են։ ਉបացառապես մեզնից է կախված թույլ կտանք որ մեզնով խաղան թե ինքներս կմտնենք խաղի մեջ ու կխառնենք բոլորի խաղակարտերը